Amen. Կողջունեմ ձեզ սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Աստծո ոգին մեր վրա թողլա, իմաստություն դա մեզի դարվան այս վերջին օրերուն։ Ինչպես որ այսօր Փարեշնոր Հրաչյա Սարգավակին պատվեցինք, Գերիկ Փաշայի Սուրբ Հովանես Եկեղեցու օրն է, Մատաղի օրն է, Սիրո Սեղանի օրն է եւ իր բոլոր հաստատություններով միասին մենք շնորհավորենք այս եկեղեցին, այս եկեղեցի ողնահար եղածը եւ այս եկեղեցու ավանդության շարունակությունը ապահովված է Զվարթնոց Թբրաց տասը։ Հետևաբար այսօր նաեւ կնշենք Թբրաց տասի տարեթարցը եւ կշնորհավորենք եւ հաջողություն կմաղթենք անոր այս երկարամյա ճամփորդության ընթացքին։ Այս Թբրաց տասը ոչ միայն Գերիկ Փաշային, այլ ամբողջ հայության իր մասնակցությունը փերած է, հատկապես երբ որ Հանկուցյալ Վարդգես Քապրիալյանի մագանին ներքև հավաքված են 100 մանուկներ եւ անոնք սրված են աշխարի 4 կողմերը, ուր ոսա հայերգան շենցուցած են հայ եկեղեցիները, հետևաբար Զվարթնոց Թբրաց տասը թթխմոր եղած է թե բոլիս եւ թե արդասահման։ Այնպես որ այս արիթով մենք կշնորհավորենք Թբրաց տասը եւ Հանկուցյալ Վարդգես Քապրիալյանի որդին, որ Զվարթնոց երգչախումբի տնօրեն խորհրդի ադենաբետն է բարոն Գարո Քապրիալյանը, որ իրենք այս ավանդությունը գբահեն իրենց ընտանիքին մեջ, եւ մենք շատ լավ գիտենք թե ինչպես կապված են այս եկեղեցին հայության եւ պատրաստ են միշտ ծառայություն բերելու։ Թբրաց տասի թբրաբեդը բարոն Դիրան Բոստանը երկար տարիներ գծարայե Թբրաց տասին վերելքին եւ իրեն ալկի շնորհավորենք այս օրվան արիթով առողջություն, արևշատություն ապակինում կմաղթենք իրեն, իրենց այս աշխատանքները երկար տարիներ իրավես այս Թբրաց տասը եւ այս եկեղեցին ոտքի պահեց։ Հարգավ թե անգարերի է չհիշել այս տարի իր հոգին դիրոչ ավանդած բարոն երաժիշտ եւ ինքը, որ այս Թբրաց տասին երկար տարիներ շեֆը եղած է, բարոն Քևոր Չալի Չուբուկը, որ իրավես իր միջոցով երկար տարիներ Թբրաց տասը նոր անդամներ հասցուց եւ փարազարդեց։ Այս տարի այս եկեղեցին մեջ քեեցիկ բաներ պատահեցան, անոնցում եմ մեկը նոր թաղային խորհուրդը քորձունեություն ծավալեց եւ իր աշխատանքները հարաճ տարավ եւ նոր շիճամը բացվեցավ այս եկեղեցու պատմության մեջ բարոն Ադենավետ Մանուկ Քալայջի անցին։ Ես թաղային խորհրդի անդամները մեկ-մեկ կշնորհավորեմ, Աստված իրենց ուժը ավելցնե, եւ նաեւ այս տարվա նորություններեն մեկն է Թբրաց տասի վարչությունը, Թբրաց տասի երգչախումբի, Զվարթնոց երգչախումբի վարչությունը ստանցնած է բարոն Փարեշնոր Ադրուշան Հալաջյանը, որ երկար տարիներ ինքը Վարդանանց Թբրաց տասի ղեկավարն էր եւ հիմա եկած է Զվարթնոց երգչախումբը զորացնելու, իր մոտ հայտնի է, որ Զվարթնոց Թբրաց տասը
երջախում փ նոր տարաշի չամը պիտի ունենա ինքը մեր տաղանդավոր զավակներն մեկնե իրենալ ուշ կմախտենք որբեսի ինքնալ իր կարողությունները իսպաս պիտի տնե այս Թբրաստասի վերերքին վստահենք ուրեմն եկեցին ինքնին արդեն աստուծո ճաշտելու համար Մեր բոլոր չանքերը, Թբրաստասը, թաղային խորհուրդը, դիկնած աշխատանքը, ծեր բոլորը միասնապար եկեցին աստուծո գողովի, աստված ճաշտելու, աստված զարայելու համարը, հետևաբար այս եկեցինալ բոլոր թբիրներով, ուրարագիր, կիսաց սարգավակ և սարգավակներով, եկեցվո հովիվ արժանապատիվ դեր դրդատ ավակ քահանայի անձին կշնորավորեմ, Դերդրտատ քահանան նաև նոր շրջանը փացած է այս եկեղեցի պատմության մեջ եւ ինքը լուսարարապետ Նեբադի Երկարանի եւ նաեւ մեր հոգեւոր պատրաստելու լուսարանի տեսուչն է իրենալ քաչ առողջություն գմախտենք աստված իր կարողությունները ավելցնի Ուրեմն այսքան անուն համրեցի քիչ համրեցի Բայց ինչու համար գհամրենք այս անունները, որովհետև այս մարդիկը փամ մգնեն, մեզի փամ մգուտան, գյանքին փամ մգուտան, ասված իրենց գյանք տված է, տաղան տված է, և իրենք սածեն, որ միայն ինձ համար պիտի չկործածեմ, իմ ասկիս համար պիտի կործածեմ, իմ եկեցիս համար պիտի կործածեմ, ուստի պետք է իրենց անունները հիշվին, Պետք է քնահատվին։ Այսօրվան ավետարանը ճիշտ աստծո մասին է։ Ուգաս 19-րդ գլխուն Տեր Հիսուսի արագներն մեկն է։ Այս արագը հետաքրքրական է եւ իր մանրամասնությունները շատ են, բայց արագը սա է, երբ որ թակավորը ուրիշ երկիր երթալուց է եւ իր զարաներուն Գուդա մեկ մեկ մնասներ մեկ մնասը 500 գրամ է 500 գրամ ոսկի է ուրեմն շատ մեծ գումար մի չէ թակավորի մը գոմ է դրվելիք այս թակավորը փորձելու համար գուտա ոչ թե արդյունքի համար դեսնելու համար թե ինչ պիտի դնեն այս մարդիկը այս քիչ գրամը որովհետև ինքը միտք ունի 7 քալու թակավորությունը ցերկ անցնելու եւ վերստին գազմագերվելու այս թակավորությունը ստայնն այս իր զարաներուն պերֆորմանսին համաձայն այդ բաժանումը պիտի կատարե ուրեմն հետո յետ կթարնա եւ կգանչե սա որ առաջինը քու մեկ մնասը շահեցավ դասը Այսինքն 500 գրամը իրեր է 5 կիլո ոսկի։ Դսե որ ապրիսկս է, թուն քիչ բաներու մեջ հավատարիմ եղար, թունդասը քաղաքներու վրա պիտի իշխար։ Մյուսը կգանչե, անալ դսե որ քու մեկ մնասը շահեցավ 5, ապրիսկ ծարագսը թուն քիչ եւ քիչ բաներու մեջ քարի եւ հավատարիմ վարվեցար, թուն 5 քաղաքներու վրա իշխար։ Հետո մեկ երրորդու գկա Անալ թողալով թաշկինակ մը գփանա եւ սե որ ես քեզ մը վախցա որովհետեւ դու խիստ մարդ ես անոր համար պահեցի դու մեկ մնաս տված էիր ար քեզի մեկ մնաս եւ դերը գփարգանա սե որ ինչու համար չաշխացի ուսիր ես քուն պահելու համար չդվի ասիկա քոնը ասիկա գուդայիր Լումայա փոխներուն որբեսի դոկոսով յետ ստանայի ասիկա ինքը չաշխատուցի։ Սկսե որ արեք այս մեկ մնասը դասը մնաս ունեցողին դվեք։ Անոնցսեմ որ արդեն դասը ունի թողլագսե։ Ով որ ունի ավելի պիտի դրվի անոր, ով որ չունի իր ունեցածն ավ սերքեն պիտի առնի։
Եմա դեր Հիսուս այս արագը ուրիշ ծևով ալ պատմեց։ Անիկա Մատթեոս 25-րդ գլուխը, անիկա բոլորովին դարբեր անգունեն գնայվի, որովհետև անիկա ալ գկանչե եւ դերը իր ամփոփ ունեցած գպաշն է ցարանելու։ Մեգուն գուտա հինգ քանքար։ Մյուսին գուտա երկու քանքար, մեգուն գուտա մեկ քանքար։ Մեկ քանքարը 34 կիլով ոսկի է։ Այսինքն իր քանսը կհանցնի եւ իր դաղանդին համացայն կհանցնի եւ օր 7 գուկա գուսե այդ մեկը որ այդ տաղանդը հողին թաղերը անոր կպարգանա եւ գսե որ գաբելցեք ասոր ցերքերը ոտքերը արդակին խավարն է դեցեք հոնդեն լաց ու ագրաներու գրջտուն միտուլա հայց ուգասի ավետարեն մեջ պատմվածին մեջ այդ մեկ մնասը մնացողին այդ պատիշի չդրգր ուրեմն քանքարները Աստուծո մեզի տված դաղանդներն են, որ պետք է մենք օգտագործենք եւ անիկա դարբեր-դարբեր է, իսկ մեկ մնացը, որ ամեն մարդուն դրված է, անիկա մեր հավատքն է։ Այսինքն մեր հավատքը շատ մեծ փամը չփրներ։ Դուք գիշեք, ցալ հայրերը, մայրերը, յայաները, դեդեները, մեծերը շատ բարձ հավատք ունեին։ Բայց այդ հավատքը գպավե, որ անուն քրիստոնյա, լավ քրիստոնյաներ ուլային։ Հավատքը շատ բարձ է։ Պիտի հավատաս դեր Հիսուս Քրիստոսը դերն է, քեզի համար մեռած է եւ հարություն արած է, սրդովդ պիտի հավատաս անոր եւ փերանովդ պիտի խոստովանիս, պիտի փրկվիս։ Հավատքը այսքան բարձ է։ Հետևաբար այս հավատքը բոլոր քրիստոնյաներուն հանձնված է։ Մեկ մնաս է անիկա։ Բայց հանցնված է այդ հավատքը, որպես մենք պազմացնենք, պազմա պատկենք։ Այս ինչ սել է, կու հավատքիտ համացայն պետք է ապրիս։ Կու հավատացածներուս համացայն պետք է ապրիս։ Սամոսերկուն գսե հավատացի անոր համար խոսեցա։ Հավատք եթե գա, հավատքին համացայն գխոսիս։ Հավատք ունիս, հավատքին համացայն գկործես։ Հավատք ունիս, հավատքիդ ունեցած դեղերը գերտաս։ Հավատք ունիս, քու հավատքը փաշնող ուրիշ մարդուց հետ միասին գլլաս։ Հավատքը քեզի անկորց ցկելու համար չէ, քու ներսիդ դրված ուժ մնա։ Ուրեմն վերջինը անիկա արերը հաշկինագին բահերը, հետո նույն հավատքը գթարցնե։ Դեր հարգավ թե գփարգանա անոր, բայց իր կյանքը չգործ, չգործընցներ։ Ավելի մեծ բադիշ չունի, ինքը գտեսնե, որ ուրիշները պազմացուցածը, քինք ըրածը, դասը ըրածը, 20 ըրածը, բայց ինքը միայն հավատքը բահած է։ Բոլոր հրակյալի գորինթացիներուն գպատմե, որ երբ որ մենք մեռնինք բոլորս, մեր հոգին պիտի անցնի գրագեն։ Եվ գրագը պիտի փորձե մեր հավատքի քորձերը։ Ինչպես գրագին մեջ մետաղները կհալեցնեն ոսկին կամ արծաթը, եւ գրագը գուտե ինչ որ աղբը, աղդուդությունը եւ միայն ոսկին գտող։ Այդպես ասում եմ մենք բոլորս այս գրագեն պիտի անցնենք։ Եթե մենք մեր հավատքի քորձերը ուրերենք, ոսկի արծաթի պես, այդ գրագեն պիտի թիմանա։ Իսկ եթե չեն գրած, միայն գսեն մեր հոգին պիտի բրգովի։ Որովհետև դերը խոստում ունի, ով որ կհավատա պիտի բրգովի։ Այս մարդը մեզի ցույց տա, որ վերջին մարդը պետք չէ մենք մեր հավատքը միայն բահենք մեր սիրտին մեջ։ Միայն պետք չէ թաքցնենք, անիկա պետք է դուրս ելնել հավատքի քորձերուն վերածվի։ Ուրեմն նոր դարի սեմինենք եւ վերջին դարվա վերջին շաբթվան կմտնենք
kisum mek şapatner arten lımın tutsatsen, yotu orergan miyayın nor darvan mutnevu hamar. Har gafte menk mer açken, mer açke açe vid unenank mer yan köye mer havat ki. Hoste çem havadar vor megı ıla aran savat ki. İnç vor etser havat ki çem ki der. Kayt aran savat unenalu tanimı mart hos çıkar. Havat kuni. Ays darva ıntaskin ser havatkin hamatsayn inç ürik. İnç tutsa peretik. Ser havatkı pazma tutsik, ser parikor zero. Te ser havatkı bahetsik tutsesi. Ser havatkı hosetsak zor urinak. Hosetsak ser zavaknerun, ser tornerun, ser paregamnerun, ser ıngernerun, ser trasi aylasknerun. Hosetsak havatkı. Boru edep havatki korzeren mega aysa hosilne. Havatki korzeren ulişmege mer peranov etkenen ağotelne. Ağotetsir pavagan. Nor ağot mu sorvetsar aysları? Nor şaragan mu sorvetsar yege etsiyen? Ku havadatsazit hamatsayn. İnç ırır ku havatki tamar. Ku yegeci tamar inçirir. Gahavada saysegecin, aysegecin meç mi gürdü vetar? İnçirir aysegecin amar. Ku aski tamar, inç tıvir. Kırbanet inç yelav. İnç aşkadan darir. İnç vastak unis aysegecin amar. Ku aski tamar. Yete gahavada svor. Kristos'i korzu gıgadare aysa geçsin. Tun ures. Uremen havatkı kesi korzu bidi mıgı. Ye mıgatse çem kider. Tun kides. Te tun verçin zarayın beses. Gıbahes aniga tun kesi. Çes korsun sınır. Pas gıbahes. Deri kezme ay çuzer. Yete bahes miyayn tun kuhokit bili pırgız. Biz yete aşhatsınız. Aynadem bili kınahat biz. Hima garevor çeslesner vor yete es miyayn pırgıvim gıpave insikisiz. Kayt or mu bili ıla vor havadasyaneru verçini bili ılas. Aynadem şat tışkoh bili ılas. Aytbez avor batmıvaz gadak mı ga? Haruz havadat yalgın mı meradze? Yev iren traht poker kırcit mı duveren? Hep o kuluhu güversüne aytbez parsunt nere balat nergan tıyak nergan bu sevor yes imgenki sıntaskin aysbisi duler umeç abretsa inzi inçamar ays pokrik kırcı tıdıvik. Kreştak nerevse var, nere otuyun? Ku aşkaren uargaz, materyalov, nüterov, hazır gırsan ays kırcı tışına. Ayskan uargesir, ayskan. Heda vapar, menk sirediner, yep or parikorz gıgadarenk, betçe mornank or anonk gıhişvin, yep dermi gıkırbin. Bremen ays keçik oru menk miyasna par gabrink darvan ays verçin giragin mesihet unink nayev batvo kürer hay gatoyge hamanki parehnam araç araç nortu arhiyabadiv der levon arkibiskopos zekiyanı yev ir kavazanagiri jan sargavak mesihete der nayev ortne ays nor darvan irens mesih patvetsin. Եվ այս օրվա պարկը ավելցուցին։